Վթարի հետևանքով Էնգելս և Դեպետ թաղամասերն այսօր զրկվել են ջրամատակարարումից։ Վեոլիա ջուր ընկերության Ալավերդի տեղամասի աշխատակիցներն առավոտյան ժամը 10-ից վթարավերականգնողական աշխատանքներ են անում։ Վթարը մեծ չէ, բայց շատ աշխատանք կանելու, ասում է Ալավերդի տեղամասի շահագործման բաժնի պետ Արթուր Կոլոլյանը։ Դե խողովա կա, էլի պայթել, էլի, ճնշմանը չի դիմացել պայթելա։ Վնասված պլաստիկ խողովակը մոտ 10 տարի առաջ է տեղադրվել, նման խողովակների դեպքում վերանորոգելը մեծ խնդիր չի առաջացնում, սակայն կան բնակավայրեր, որոնց ջրամատակարարման ցանցը հին է։ Մենք սպասարկում ենք 25 հատ գյուղային համայնք և 4 հատ քաղաքային համայնք, այ նոյեմբերյան այդում քաղաքի հետը։ Ունենք, ոնց չունենք, աղթարան ասեք մի 90-100% վերջացված է, Ալավերդի քաղաքը մի 70%-ով անելով գնում ենք, էլի։ Գյուղական, հա, ասենք Հագվի գյուղ ունենք, որ ընդհանրապես այնտեղ քիչ է թեթևարված, այգի հատ գյուղն է։ Ամռանը ջրամատակարարման գրաֆիկի վերաբերյալ Արթուր Կոլոլյանն ասում է, որ ջրի պակաս չկա, և շուրջօրյա ջրամատակարարում են կազմակերպում նաև Սարահարթ թաղամասում, իսկ այն շենքերը, որտեղ ջուրը մշտական չէ, ուրեմն շենքի ներսում վթար կա։ Իրանց ներքին ցանցն է, շենքի տակը խողովակը տարակած է, բաժանորդներին զանգում են, ասում են, խնդրում ենք իրանց, բացատրում ենք, որ շենքի տակին վիոլա ջուրը գործ չունի։ Մեզ բաժանորդ է պետք, որ մենք ջուր տանք իրան, մենք ջրի խնդիր չունենք։ Արթուր Կոլոլյանը հավելեց նաև, որ այս ընթացքում ջրի խողովակներ են փոխվել նաև ճանապարհաշինական կազմակերպությունների կողմից։ Դրան զուգահեռ Վեոլիա ջուրը նոր կոյուղագծի կառուցման աշխատանք է անում։ Փոխվում է Էնգելս թաղամասի 150 մետր երկարությամբ կոյուղագիծը։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր,